մտավախությունը, որ հնարավոր է Հայաստանում կիրառվի ռազմական տարբերակը։ Նորմալ չեմ համարում, երբ ընտրված նախագահի իշխանության եկած մարդկանց հետ կարող է ամեն տեսակի, չգիտեմ, գունավոր ու կենթանակերպի տարբեր նշաններով հեղափոխությունների անուն դնելով փորձեն իշխանափոխություն անել եւ հեղափոխության ճանապարհով։ Ես 21-րդ տարում դա նորմալ երևույթ չեմ համարում։ Այս տիպի գունավոր հեղափոխությունները, որը շատ մարդկանց անհասկանալի ոգևորում է, անհասկանալի։ Ուղղակի ընդունելի չէ իմ կարծիքով, որտեղ հասկանում ենք, որ սա խոշոր քաղաքականության արդյունք է։ Շատ երկրներ, շատ խոշոր երկրներ իրենց քաղաքականությունը փորձում են թելադրել փոքր երկրներին, ինչու՞ չէ կազմակերպում, նախապատրաստում եւ իրականացնում են նման հեղափոխություններ, որը խաթարում, խալխլում է տվյալ երկրի հիմքերը։ Իշխանությունը իրավունք չունի հայտնվելու նման խղճուկ վիճակում։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանում դա հնարավոր է, թե չէ, իմ կարծիքն եմ ես ուղղակի հայտնում. Հայաստանում դա հնարավոր չէ։ Հայաստանում իրադրությանը մենք տիրապետում ենք, նայում ենք, եւ ես Հայաստանում չեմ տեսնում այն զանգվածը, որը որ կփորձի այդպիսի քայլի դիմել։ Չեմ տեսնում։ Իսկ ով կփորձի նման միտք փայփայել իր մտքում, ընդամենը խորուր չեմ տալու։ Օրորոցում անմիջապես կպատժվի, եթե փորձի հեղափոխական ճանապարհով փորձել ինչ-որ բան փոխել, ինքս դա չեմ ընդունում։ Իսկ ներքին գործերի նախարարը միջանկյալ մասում չի կարող հայտնվել։ Կամ ես տեսնում եմ նրան երկու տեղ։ Նորից ասում եմ, չակերտավոր, կամ հաղթանակած իշխանությունը պահած, կամ պարտված հենց այդ դերում։ Այսօրվա ընդդիմության հետ կապված, այսօրվա քաղաքական դաշտում ես չեմ տեսնում այն ուժը, որը նույնիսկ միտք է փայփայում նման կերպ իշխանապողություն անել։ Փարքաստում մեր ընդդիմությունն էլ շատ ճիշտ է ընկալում պահը, մեր ընդդիմությունն էլ տեսնում եք պայքարի ինչպիսի ուղի է ընտրել, որը ես նույնպես ողջունում եմ։ Նկատի ունեմ քաղաքակիրթ ուղի, խնդրում եմ առանց ծիծաղի քաղաքակիրթ ուղի, թող նույն ընդդիմությունը փորձի ապակիները կոտրելով միտինգ անել։ Տեսեք, այդ միտինգը հաջորդ անգամ կկայանա եւ միտինգից հետո քանի մարդ կհայտնվի պատասխանատվության, անկախ ենբանից ընդդիմությունը միշտ եղեն զբաղեցնում։ Նրանք շատ ճիշտ ընկալում են պահը եւ ես գնահատում եմ մեր վերաբերմունքներ նրանց նկատմամբ, դուք տեսնում եք, խիստ հարգալից, շատ նորմալ։ Շատ նորմալ, կարծում եմ ճիշտ ձև է, այդ միտինգից հետո նրանք մեզ են շնորհակալություն հայտնում, մենք իրանք շատ նորմալ է, որովհետեւ բան ես չեմ տեսնում։ Խնդրեի, որպեսզի դուք ուղղակի պարզաբանեիք, թե ՀՀ համանադրության եւ ռուսական մասին որ օրենքի հիման վրա է դուք նման հայտարարություն անում, այսինքն իշխանություն պահելու, եթե ես չեմ սխալվում, Հայաստանի համանադրության իշխանություն պատկանել ժողովրդին, իսկ ռուսական դերը օրինականությունը պահպանել է, այլ ոչ թե իշխանությունը։ Այդ հեղափոխական դրսևորումները իշխանությունը փոխելու նպատակով։ Դրանք դրսևորվում են հասարակական կարգը խախտելով եւ ցանկալի կլինի դուք ուսումնասիրեք միշտ նման դեպքերում, ովքեր են դա սկսում։ Քրեատին ինչպիսի էլեմենտներ են այդ պահերին հայտնվում առաջին շարքերում։ Ինչպիսի գործողություններ են կատարվում, ովքեր են դա կատարում, ում հրահրմամբ եւ այլն։ Եթե ուսումնասիրեք, բնականաբար պարզ կլինի ձեր համար, որ սա ուղակի չի սկսվում ինչ որ ներքին ձգտումներից կամ քաղաքական, չգիտեմ, հուսակցական լուրջ կազմակերպությունների կողմից։ Դա այդպես չի սկսվում։ Դա սկսվում է հիմնականում այն մարդկանց կողմից, ովքեր կողմնակիցն են ջարդելու, խփելու, գողանալու, այրելու եւ այլ եւ այլ։ Ես ցույց չեմ տա, որ հավաքվեն միտեղ, չգիտեմ, 2000 հոգի կամ 100 հոգի ու որոշեն ջարդել, չգիտեմ, կառավարության դռները։ Դա ես ցույց չեմ տալու հենց սկզբից։ Ասացան, վերջին շրջանում